Դիանա Գրիգորյանի վերջին զանգասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Աննային ամբողջ կյանքը խաբեցին բոլորը, հատկապես այն մարդիկ, ովքեր իրա համար ամենաթանկն են, մեղք ա շատ Աննան, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Սեմ, Ֆաինան ոչ մի բանի հետ կապ չունի ու մեղավոր չի, դու շատ անարդար ես Ֆաինայի հանդեպ, Ֆաինան շատ լավն ա։ Բայց Աննան ոնց պետք ա ճանաչի ձայնը, տարիների հետ ձայնն էլ ա փոխվում, Սոսը էն ժամանակ 18 տարեկան երեխա էր, հիմա հասուն տղամարդ, ինչ ա ձայնը նույնն ա մնացել, կամ ասենք պարտադիր պետք ա բարձրախոսով խոսար, որ Աննան լսեր, լավ էլի, գրել է մեկ այլ հեռուստադիտող։ Ֆաինան շատ լավն ա, բայց միամիտ ա, ինչի ես ընկել այդ անհամի հետևից, որ քո հետ էլ տենց խոսա։ Ֆաինային Արամի պես տղա կսազի, իսկ Սեմը վաբշե արժանի չի, որ Ֆաինան գնար իրա տուն, կամ ինչի պիտի Ֆաինան ներողություն խնդրի, այ անդուր, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Հաջորդ անգամ, երբ սերիալ նկարեք, գլխավոր հերոսի կերպարը տվեք Արամին։ Համակարծիք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները։ Յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։